Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Ուսումնական զորամասերում ամփոփիչ քննություններ են անդրադարձ ապագա կրտսեր հրամանատարների քննական ակտիվ եռուզեռին։ Միշտ զգոն եւ պատրաստ առաջադրված խնդրի կատարմանը անկախ եղանակային պայմաններից դիրքապահ զինվորները նվիրումով իրականացնում են իրենց առաքելությունը։ Շարունակելով ընտանեկան ավանդույթները, ռեպորտաժ զինվորական հայր եւ որդի Գևորգյանների մասին։ Եվ պաշտպան հայրենյաց ծրագրի շահառուների հետքերով զինուժի օբյեկտիվում ատեստավորված 19-ամյա ջոկի հրամանատարն է։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ողջ երկայնքով բարձր զգոնությամբ շարունակվում է շուրջօրյա հերթապահությունը։ Այս անգամ պատմելու ենք հարավարևմտյան սահմանագծի բանակային դիրքերում ծառայություն իրականացնող զինծառայողների մասին։ Սահմանային բարձրադիր գոտիներում տարվա այս ժամանակահատվածում եղանակային պայմաններն օրեցօր ավելի անբարենպաստ են դառնում։ Սակայն խրամատային ամուր ենթակառուցվածքները թույլ են տալիս հնարավորինս անվտանգ ապահովել պետական սահմանի պահպանությունը։ Հանրապետության հարավ-արևմուտքում ենք, շարժվում ենք դեպի բանակային դիրքեր, դեպի մեր դիրքապահ տղաները։ Օդի ջերմաստիճանը բավականին ցածր է, ճանապարհը դժվարանցանելի։ Ստորաբաժանման հրամանատարի տեղակալն է մեզ ուղեկցում։ Մինչ մեքենան հաղթահարում է հերթական ոլորանը, 1-2 բառ ենք փոխանակում։ Բարձանում ենք մեր ամենաբարձր դիրքերից մեկը, որտեղ ծառայություն են իրականացնում ժամկետային զինծառայողները։ Փոխգնդապետը վստահեցնում է, սահմանագծի բոլոր դիրքերը կահավորված են, ապահովված անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Տարվա ընթացքում կատարվել են բավականին մեծ ծավալի ինժեներական աշխատանքներ, ներկա պահին դուք տեսնում եք ճանապարհները։ Դիրք ուշադրություն, պարոն փոխգնդապետ։ Դիրքի ավակն է զեկուցում, հերթապահությունը ընթանում է բնականon, խնդիրներ չկան։ Սա այն բանակային դիրքերից մեկն է, որի պահպանությունը վստահված է նաև կին զինծառայողին։ Այստեղ նա պարզապես ավակ չէ, կրտսեր հրամանատար է, պատասխանատու ամբողջ անձնակազմի համար։ Ծառայությունը նույն իր բնական հունով է ընթանում։ Տղաները վստահաբար կանգնած են, ոչ մի խնդիր չունենք, պարոն փոխգնդապետ։ Նաիրան արդեն շուրջ 1 տասնամյակ համազգեստ է կրում, հոր գործն է շարունակում։ Սահմանին կանգնած իրականացնում է հանրապետության պետական սահմանի պահպանությունը։ Որպես կին զինծառայող ես չեմ գտնում, որ դժվար է, եթե սիրում ես քո գործը։ Զինծառայողների հետ կապված ոչ մի խնդիրներ չունեմ, քանի որ նրանք իմ տղայի տարիքին են համարյա ու 2 տարուց իմ տղան էլ է համալրելու շարքերը։ Պարոն փոխգնդապետ, իմ դիտարկման ընթացքում հրամանատարն անցնում է խրամատներով անձամբ ծանոթանում իրադրությանը։ Այստեղ զինվորները եղբայրաբար են կանգնում կողք կողքի եւ զգոնությամբ իրականացնում իրենց առաքելությունը։ Ժամկետային զինծառայողը արդեն տարի 5 ամիս է, ծառայությունը անցնում է իր բնականon կերպով, բոլորս էլ տիրապետում ենք մեր խնդիրներին, մեր առջև դրված խնդիրները պատրաստ ենք կատարել։ Ծառայությունը տարվում է շատ բարձր մակարդակի վրա, ոչ մի խնդիր չունենք, ամեն ինչ գտնվում է կայուն վիճակում։ Բավարար բոլորի թե հոգեբանական վիճակը, թե ֆիզիկական պատրաստությունը մեկս մյուսի թիկունք ենք ու բոլորս էլ գիտակցում ենք մեր դիմաց դրված խնդիրը եւ պատրաստ ենք լիովին կատարել այն։ Անցկացնում ենք հերթափոխ, անվտանգության կանոնների մասին չենք մոռանում։ Այժմ անձնակազմի հրահանգավորում է ծառայողական օրակարգում այն պարտադիր է։ Անհրաժեշտ է մեկ անգամ եւս իրազեկել անվտանգության կանոնների պահպանման պայմանները եւ կրկին հիշեցնել զգոնության մասին։ Դիրքապահները ոչ մի վայրկյան չեն շեղում ուշադրությունը, նրանք պատվով ու պատասխանատվությամբ են կատարում իրենց խնդիրը, նույնիսկ քամու կամ սաստիկ ցրտի պայմաններում։ Առաջնայինը պետական սահմանի պահպանությունն է։ Եթե ամեն մարդ գիտակցի իր կրած համազգեստի արժեքը, ավելի լավ կլինի, ավելի զգոն կլինենք։ Շարունակում ենք ճանապարհը դեպի այս սահմանագծի բարձրադիր դիրքերից մեկը։ Հերթափոխի ժամին ենք տեղ հասնում, կազմ ու պատրաստ զինվորները շարժվում են դեպի խրամատը։ Շրջեցինք մի քանի դիրքերով, որտեղ ծառայությունը կատարում էր համաձայն հաստատված գրաֆիկի եւ օրվա կարգացուցակի, ամեն ինչ նորմալ էր, ապահովումները կատարված էին։ Անձնակազմի մոտ ոգին շատ բարձր է, պատրաստ են կատարել իրենց առջև դրված խնդիրը։ Իսկ ահա հանգստի ժամին տղաներն ավելի անմիջական են շփվում հրամանատարի հետ։
Մեկը մյուսին հաջորդելով պատմում իրենց ծառայության, դիրքում միջանձնային հարաբերությունների, միասին հաց կիսելու եւ դժվարությունները միահամուռ հաղթահարելու մասին։ Իրականում գիտակցում ենք, որ շատ պատասխանատու գործ ենք կատարում ենք սուրբ գործ մեր ազգի համար, մեր ընտանիքի համար եւ հենց այդ գիտակցումն է, որ այսօր այստեղ կանգնած ենք մեծ պատասխանատվությամբ, մեծ զգոնությամբ։ Ծառայությունը տղամարդու համար ընդհանրապես շատ պետքական ու կարևոր բան է։ Տղան տղամարդ է դառնում հենց իր ծառայության ժամանակ, որ լիքը դասեր է քաղում իր ծառայությունից։ Կատարում ենք մեր գործը, մեր ծառայությունը ու մեր պարտականությունը հայրենիքի, ծնողների եւ հայ ազգի համար։ Կարծես այստեղ կյանքը այլ է, սահմանին անսահման է սերն ու հոգատարությունը։ Այս տղաներից շատերը ամանորին լինելու են բարձունքում։ Նրանք խրամատում կանգնած են դիմավորելու 2026-ը, նաև հանուն բոլորիս խաղաղ տոնորերի։ Եվ այդ խաղաղությունը հսկող զինվորի մաղթանքն է։ Իմ հայացք սրտան շնորհավորում եմ բոլորիդ գալիք ամանորը եւ Սուրբ Ծնունդը, թող գալիք տարին իր հետ բերի սեր, խաղաղություն, երջանկություն։ Լինելով առաջնագծում մենք զինվորներ դիտակցում ենք եւ առողջության արժեքը եւ խաղաղության արժեքը։ Եվ թող ամեն մեկը հանգիստ կնի իր տներում, որովհետև մենք այստեղ ենք Պաշտպանելու ենք ձեզ, մեր երկիրն է, ամուր պահելու ենք եւ խաղաղ ապրելու ենք։ Լաուրա Մամյան, Ռուբեն Նասականյան, Զինուշ։ Տասնութից 27 տարեկան ես, համարձակ ու վստահ քո ուժերին, ունես նպատակներ, ուրեմն ոչինչ չի կարող կանգնեցնել քեզ։ Ընտրիր նոր հնարավորություն կանանց եւ աղջիկների համար ներդրված կամավոր հիմունքներով պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունը։ Կծառայես այստեղ բացառապես ուսումնական զորամասում, ծառայության ու կեցության լավագույն պայմաններում։ Ծառայության տևողությունը ընդամենը 6 ամիս, ավարտին 1 միլիոն դրամ պատվովճար։ Ուզում ես մնալ բանակում, շարունակիր ծառայությունդ Պաշտպան հայրենյաց ծրագրով 5 տարվա պայմանագրային զինվորական ծառայության հիմունքներով։ Կոտրիր կարծրատիպերը, հավատա, ձգտիր, դարձիր նրանցից մեկը։ Հիմա քո հերթն է։ Զինված ուժերի ուսումնական կենտրոններում շարունակվում են ամփոփիչ քննությունները։ Առանձին մասնագետներ պատրաստող ստորաբաժանումներում քննական հանձնաժողովի անդամները ստուգում եւ գնահատում են անձնակազմի տեսական գիտելիքները եւ գործնական հմտությունները։ Ավարտվող ուսումնաշրջանում զինվորները ձեռք են բերել զգալի փորձ, ինչի շնորհիվ քննությունների ժամանակ գրանցում են բարձր արդյունքներ։ Ըստ այդմ կրտսեր հրամանատարների նոր հերթափոխը պատրաստ է հետագա ծառայությունը շարունակելու որպես բանիմաց եւ հմուտ մասնագետներ։ Շնորհակալ դասակին, նշանակել 101 Ուսումնական կենտրոններից մեկում ընթանում են հրետանավորների պատրաստության հանգամսյա դասընթացներին ներգրաված ժամկետային զինծառայողների ավարտական քննությունները։ Մեկը մյուսին հաջորդելով զինվորները հանձնում են մարտավարամասնի գիտական քննությունները, լրացնում են քննադերտիկները, ներկայացնում են զինտեխնիկայի կիրառման հմտությունները։ Նովին վստահ եմ իմ գիտելիքների վրա, քանի որ սպաների օգնությամբ մենք կարողացել ենք տարբեր պայմաններում, թե գործնական, թե տեսական պայմաններում ուսումնասիրել զենքը, նույնիսկ գործնական հրաձգության ժամանակ մենք տեսանք ակայնտի գործողությունը, ինձ լավին պատրաստ եմ զգում։ Ստուգող հանձնաժողովը խիստ է, գնահատականները անաչառ։ Բարձր ցուցանիշները կուրսանտները համարում են օրինաչափ, ամիսներ շարունակ հղկել, կատարելագործել են մարտավարամասնի գիտական հմտությունները, ձգտել եւ հասել են բաղձալի արդյունքին։ Մանրամասն ամեն ինչ ուսուցանում են, ինչ որ մի սխալ անելու դեպքում միանգամից նկատում են, որ այդ սխալը արդեն մեզ ճիշտ է սովորացնում։ Ճամբարային հավաքներում կատարել ենք մարտական հրաձգություն, արդյունքում ձեռք են բերել վստահություն եւ լիովին պատրաստ եմ իմ հետագա ծառայությունը։ Մեր սպաներն են մեզ շատ օգնել, մեր ընկերներն են շատ օգնել, համել ջանասիրությունը, բնականաբար պատասխանատվությունը, թե մենք ինչ զենքի վրա ենք, մենք ինչ հաստիկ ունենք, թե մենք ինչ պետք է անենք, ինչա մեզանից կախված, ու այդ ամեն ինչը հասկանալով հասել ենք դրան, որ վստահությունը իրոք աշխատասիրությունից է գալիս։ Հաշվարկ ուշադրություն, մարտի։ Անդրադառնալով քննություններին արձանագրված լավ ու գերազանց գնահատականներին, տղաները խոստովանում են, դրա գաղտնիքն ու հիմնական դրդապատճառը հրետանավորի դերի, զորատեսակի նշանակության շուրջ ծառայության ընթացքում ամրապնդված գիտակցումն է։
Կուրսանտների պատրաստությամբ զբաղված կրտսեր հրամանատարները գոհունակությամբ նկատում են. հնգամսյա կրտնաջան աշխատանքը ապարդյուն չի անցել։ Կուրսանտները կատարյալ տիրապետում են զենքին, լիովին պատրաստ են համալրելու վիճակայությամբ նախորոշված զորամասերը։ Անցած 5 ամիսների ընթացքում բացի մասնագիտական եւ տեխնիկական առումից նաեւ մեր անձնակազմին նորակոչիկներին սովորեցել ենք շարային պատրաստությունից դասապրոցեսներ ենք անցկացել ենք գրակային պատրաստությունից դասապրոցեսներ, ինչպես նաեւ այլ համազորային հասարակական պետական պատրաստությունից այն ինչ ամենը անհրաժեշտ է զինծառայողին իր 2 տարի ծառայության ընթացքում։ Ինչ վերաբերում է ուսումնական գործընթացը արդյունավետ իրականացնելուն, դրա ավարտին բարձր ցուցանիշներ ապահովելուն, ապա սերժանտ Ավդալյանի խոսքով գաղտնիքը սեփական օրինակով հանդես գալն ու կուրսանտների հետ անհրաժեշտ գիտելիքի, հմտության եւ փորձի փոխանցումն է, այդ թվում նաեւ զրույցների միջոցով։ Դասապրոցեսներին մեծ պատասխանատվությամբ ենք մոտեցել, քանի որ քննությունների արդյունքում նաև կերևա մեր աշխատանքը, թե ինչ աշխատանք ենք իրականացրել եւ արդյոք ամբողջությամբ կարողացել ենք ուսուցանել մեր անձնակազմին եւ ինչ գիտելիքներ են կարողացել նրանց տալ։ Ուսումնական կենտրոնում հանդիպեցինք նաև Շարքային Ավետիսյանին, որը հայնիկի պաշտպանության համար մղված մարտերի ընթացքում անմահացած սպա հորեղբոր առաքելությունը շարունակելու նպատակով վճռել է հետագա կյանքը կապել հայնիկի պաշտպանության հետ։ Դիմել եւ որպես պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու մոտակա զորակոչից հետո զբաղվելու է ապագա հրետանավորների պատրաստությամբ։ Ուզում եմ սերժանտ դառնալ, որ կարողանամ կրթեմ հաջորդ սերունդներին, ովքեր որ գալիս են, նամանավանդ որ պաշտպանել եմ լինելու, հնարավոր է դասակի հրամանատարի տեղակալ եւ այլն, պետք է ես խելացի լինեմ, որ կարողանամ եկող սերնդին կրթեմ։ Շարունակելով խոսքը Գորը վստահեցնում է, գիրազանց է անցնելու ընթացիկ քննությունները, պատրաստ է լավագույնս իրականացնել նաև ապագա հրետանավորների պատրաստության առաքելությունը։ Վստահ եմ, քանզի դա պարտավորեցնող է, մանավանդ եթե դու պարտավոր ես արդեն սովորեցնել, դու պարտավոր ես լավ իմանալ ու ինչքան հնարավոր է ավելի ու ավելի ավելացնես քո իմացած գիտելիքները եւ ավելի։ Ինչ վերաբերում է հրետանավորի մասնագիտությամբ իրականացվելիք հետագա ծառայության ու դրա հանդեպ արկա տրամադրվածությանը, տղաները միակարծիք են, թե հոգեպես եւ թե մասնագիտական առումով պատրաստ են ստացած գիտելիքներն ու հմտությունները ներդնելու բանակի մարտական պատրաստության շարունակական ամրապնդման գործին։ Վստահ եմ, որ ծառայությունս մնացած 1.5 տարին էլ հրաշալի անցնելու, վստահ եմ իմ մասնագիտական գիտելիքների վրա, պատրաստ եմ առաջիկա ծառայությունս լավագույնս իրականացնելու։ Սպայական սերժանտական անձնակազմը մեզ լիովին պատրաստել է այդ գործընթացին եւ արդեն իսկ տեղափոխվելով մեր նախորոշված զորամասեր, մենք կկարողանանք մեզ լիովին ցուցաբերել եւ համոզված եմ, որ կկարողանամ հայրենիքիս արժանապատվորեն ծառայել։ Մերսես Իվանյան, Հայկ Չիրինգարյան, Զինուշ։ Զինվորական ծառայությունը բազմաթիվ հայ ընտանիքներում ընկալվում է ոչ միայն պարզապես մասնագիտություն, այլ նաև սերնդեսերունդ փոխանցվող կենսակերպ եւ առաքելություն։ Ասվածի լավագույն օրինակներից են մեր հաջորդ տեսանյութի հերոսները, հայր եւ որդի Գևորգյանները, որոնց համար համազգեստ կրելն ու հայրենիքին ծառայելը պատիվ է։ Գնդապետ Սերգեյ Գևորգյանը զինված ուժերի գլխավոր շտաբի մարտական պատրաստության վարչության ուսումնական ստորաբաժանումների կառավարման բաժնի պետն է, վարչության պետի տեղակալը։ Իսկ նրա որդին Գագիկը ծառայում է խաղաղապահ ուժերի բրիգադում։ Պատմում է Նաիրա Համբարձումյանը։
Գնդապետ Գևորգյանը խոստովանում է, որ ամեն անգամ զինվորի հաջողությամբ ոգևորվում հպարտանում է ճիշտ այնպես, ինչպես շատ տարիներ առաջ, երբ ինքը նորանշանակ դասակի հրամանատար էր եւ զինվորի ցուցաբերած արդյունքը նաեւ իր գնահատականն էր ու այսօրվա վաստակը հազարավոր զինվորների տարիների գնահատականի հանրագումարն է։ 16 տարեկան էի, որ ընդունվեցի ռազմական ուսումնարան, առաջի դիմորդներն էինք, մենք 94 թվականին բանակը նոր էր կայանում։ Սպայի անցած ճանապարհին ամենապարտավորեցնողը հրամանատար կոչվելուն արժանանալն է։ Ուսադիրները զինվորական կոչումները ամբողջանում են մեկ ձևակերպմամբ՝ հրամանատար։ Կոչումները տարիների ընթացքում փոփոխվում են, իսկ հրամանատարը քիչ ուրիշ կշիռ ունեցող եզրույթ է, քիչ ուրիշ բովանդակությամբ։ Մինչև հիմա մենք կապ ունենք զինվորների հետ, արդեն զինվորներ ունեմ իրանց որդիներն են բանակ զորակոչվում, առողջ մթնոլորտից է փոխ վստահությունից, որ մեկս մյուսին վստահել ենք։ Տարիների ընթացքում է համոզվել, զորքը ղեկավարում է ներսից, զինվորի կողքին գտնվելով, իր կարիերայի հաջողության գրավականը սա է համարում։ Անձամբ սեփական օրինակով ցույց տալ զինվորին այն, ինչը պահանջում ես իրենից։ Բացի այն, որ զինվորական կանոնագրքով կար, իրանց ես իմ խորհուրդներն եմ տվել իմ անցած ճանապարհից, ամեն մեկի հետ յուրահատուկ անձնական տենց առանձնահատուկ զրույցներ եմ ունեցել, որ պետքա կատարի ինչպես ես եւ ինձանից լավ գերազանցի են իմ արդյունքները։ Այսօր գնդապետ Գևորգյանը զինված ուժերի մարտական պատրաստության վարչության ուսումնական ստորաբաժանումների կառավարման բաժնի պետն է, վարչության պետի տեղակալը։ Զինված ուժերում ընթացող լայնածավալ բարեփոխումների շրջանակում գնդապետ Գևորգյանի ղեկավարությամբ բաժինը խիստ կարևոր գործառույթներ է իրականացնում։ Կազմակերպում եւ գործարկում է բանակում ընթացող մոտոհրաձգային, հրաձգային եւ տանկային ստորաբաժանումների պատրաստումը, ինչպես նաեւ ավագ ենթասպա մասնագետների գիտելիքների եւ ունակությունների կատարելագործումը, ուսումնական նյութատեխնիկական բազայի ստեղծումը, զարգացումը եւ կատարելագործումը, զորքերի կիրառման նոր ձևերի եւ մեթոդների համաձայն ծրագրային, կանոնադրային եւ այլ ձեռնարկների դրույթների կարգավորումը եւ համապատասխանեցումը ուսուցման սկզբունքների պահանջներին։ Այսօր արդեն պարոն գնդապետը ոչ միայն երիտասարդ մարտիկներին է պատրաստում իբրև մասնագետներ, այլև մասնագիտական խորհուրդներով ու փորձառությամբ նաև սեփական որդուն է խրատում, որ ճիշտ նրանց հասակակիցն ու սերնդակիցն է։ Ես փոքր ժամանակվանից միշտ ոգեշնչվել եմ իմ հայրիկի մասնագիտությամբ, այդ համազգեստը, որ ինքը կրում է ու կրել է, իմ համար միշտ պատիվ է եղել այդ համազգեստը կրելը։ Գագիկը քաղաքացիական մասնագիտությամբ իրավաբան է, բայց զորակոչային տարիքում նախընտրել է ծառայությունը պատիվ ունեմ ծրագրով եւ հիմա չի բացառում, որ հնարավորության դեպքում ծառայությունը կշարունակի զինված ուժերում միևնույն ժամանակ մասնագիտական գիտելիքները իսպաս բերելով Հայաստանի Հանրապետության բանակի կայացման նոր ու խիստ պատասխանատու գործին։ Պատիվ ունեմ ծրագրի շահառու էի, որից հետո մասնակցեցի եռամսյա ուսումնական հավաքներին, եռամսյա ուսումնական հավաքները գերազանցությամբ ավարտեցի ու դրանից հետո հրաձգային դասակի հրամանատար որակավորմամբ նշանակվեցի Զորամասում։ Հիմա ծառայում եմ խաղաղապահ ուժերի բրիգադում որպես դասակի հրամանատար։ Երկրորդ ջոկն առաջ։ Զինված ուժերի միջազգային համագործակցության շրջանակներում արդեն իսկ մի քանի անգամ պատիվ է ունեցել ներկայացնելու երկիրը, պետությունը, Հայաստանի Հանրապետության բանակը։ Սա մեծագույն ձեռքբերում ու պատիվ է համարում։ Հայրիկիս անցած ճանապարհը իր ով լինելը ինձ միայն պարտավորեցնում է, որ ես իմ ծառայության ընթացքում աշխատեմ, անեմ լավագույնը, ցույց տամ լավագույնը, իմ ողջ ներուժը ներդնեմ, որ ինչ-որ արդյունքի հասնեմ ու կարծում եմ տենց էլ շարունակական կլինի։ Ահա այսպես հայր եւ որդի Գևորգյանները ծառայում են հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը։ Հայրը տարիների վաստակով, փորձառությամբ ու հմտություններով, որդին բանակի պատմության նոր էջին իր հետքը թողնելու պատասխանատվության գիտակցումով ու պետության բարօրությանը ծառայելու պատրաստակամությամբ։ Նաիրա Համբարձումյան, Ռուբեն Մնացականյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Զորակոչվել ես բանակ ու մտածում ես ինչպես է անցնելու կյանքիդ նոր շրջափուլը։ Հնարավոր է արդյոք ծառայել Հայաստանի Հանրապետությանը ու միաժամանակ բարձր աշխատավարձ ստանալ։ Ծառայելուն զուգահեռ բարձրագույն քաղաքացիական կրթությամբ զբաղվել։ Հաճախակի լինել տանը, ընտանիքիդ կողքին։ Զորացրվելիս էլ տուն վերադառնալ 5 միլիոն դրամ պատվովճարով։ Այո, այդ հնարավորությունը քեզ տալիս է Պաշտպան հայրենիաց ծրագիրը։
Սա ժամկետայինից պայմանագրային զինվորական ծառայության անցնելու բացառիկ հնարավորություն է յուրաքանչյուր նորակոչիկի համար։ Ցանկություն հայտնիր պայմանագիր կնքել 5 տարի ժամկետով եւ կծառայես բնակությանդ վայրին մոտ զորամասում, կստանաս բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, իսկ պատեստավորման արդյունքում նաեւ աշխատավարձդ բազմապատկելու հնարավորություն։ Եվ սա դեռ ամենը չէ։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին կստանաս ուշադրություն 5 միլիոն դրամ պատվո վճար։ Գումարն էլ կտնօրինես ինչպես ուզում ես։ Հետաքրքրեց, ուրեմն կատարիր քո ճիշտ ընտրությունը հենց հիմա։ Հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվողներն ունեն մեկ ընդհանուր նպատակ՝ նպաստել եւ աջակցել բանակի պաշտպանունակության ամրապնդման գործին։ Այս գիտակցումով են ծառայում նաև պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուները, որոնք պատրաստակամություն են հայտնել երկամյա ժամկետային զինծառայությունը փոխարինել հնգամյա պայմանագրայինով։ Ծրագրի շահառու 19-ամյա Էմին Գրիշկյանը մասնագիտությամբ կապավոր է, ջոկի հրամանատար։ Էմինը նաև ատեստավորվել է լավ գնահատականով եւ այժմ բարձր աշխատավարձով շարունակում է ծառայությունը։ Ավելին, երիտասարդ զինծառայողը որոշել է ծրագրի ավարտից հետո շարունակել ծառայությունը զինված ուժերում։ Շարքային Գրիշկյանն ավելի քան 1 տարի է համալրել է զինված ուժերի շարքերը։ Էմիլը ծնվել է զինվորականի ընտանիքում եւ մանկուց է ծանոթ բանակային կարգապահությանն ու առօրյային։ Բանակ գնալիս այդին ավելի շատ առավելություններ, որովհետև դեռ մինչ մյուս ջոկի հրամանատարները սովորացնում էին մյուսներին թե ինչպես անեն աշխատանքները, ես արդեն անում էի, վերջացնում էի եւ մեկ քայլ առաջ էի արդեն ինձ հետ եկած զինծառայողներից։ Ժամկետային ծառայության ընթացքում տեղեկանալով պաշտպան հայրենիաց ծրագրի մասին երիտասարդ տղան որոշում է ծառայությունը շարունակել պարտադիր հիմունքով։ Էմինը 4 ամիս է պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու է։ Առավելությունները նրանում են, որ 19 տարեկանում բարձր աշխատավարձ սովորում ես ավելի շատ բան, քան թե դու գիտեիր քո ժամկետային ծառայության ընթացքում եւ ավելի պրոֆեսիոնալ ես դառնում որպես զինվոր կամ սպա։ Շարքային Գրիշկյանը մասնագիտությամբ կապավոր է եւ քաջ գիտակցում է։ Չկա կապ, չկա կառավարում։ Բոլոր մասնագիտություններն զինուժում կարևոր են, բայց ինչը վերաբերում է կապավորին, կապավորը ինձ թվում է, որ ամենագերազանցը պիտի լինի, թե մասնագիտական գիտելիքներով, թե մարտական խնդիրը կատարելու ընթացքում։ Լավ կապավոր լինելու համար պետք է միայն սովորել, լինել ֆիզիկապես կոփված, լինել համբերատար եւ լինել միշտ բարձր տրամադրությամբ։ Էմինը ջոկի հրամանատար է, ուսումնական զորամասում նա ինչպես ֆիզիկական, այնպես էլ մասնագիտական պարապմունքներ է անցկացնում։ Երկրորդը առաջինի։ Ես իմ ջոկի հետ ամեն օր պարապում եմ, թե շարային, թե մասնագիտական, թե կրակային, թե ֆիզիկական։ Եվ ես ամեն անգամ նրանց հետ եմ, նրանց ցույց եմ տալի, թե ինչպես անեն, ոնց ճիշտ անեն, որպեսզի բարձր ստանան եւ բարձր պահեն մեր զորամասի, մեր ուսումնականի եւ մեր ջոկի անունը։ Երիտասարդ տղան կարևորում է զինվորների ոչ միայն մասնագիտական հմտությունների կատարելագործումը, այլ նաև ազատ ժամանակի ճիշտ կազմակերպումը։ Ազատ ժամին նրանք կամ ավելացնում են իրենց մասնագիտական գիտելիքները, կամ զբաղվում են ժամանցով, խաղում են շախմատ, շաշկի, ոմանք զբաղվում են իրենց կենցաղային խնդիրներով, ոմանք էլ ընթերցանությամբ։ Ծրագրին միանալուց հետո Շարքային Գրիշկյանը մասնակցել է նաև ատեստավորման քննություններին։ Ես ատեստավորվել եմ լավ գնահատականով եւ ստանում եմ ամսական 400,000 դրամից ավել գումար։ Ինչպես նաեւ այս ծրագիրը թույլ է տալի 19 տարեկան երիտասարդներին, որպեսզի իրենց ծառայությունը, իրենց պարտքը կատարեն հայրենիքի դիմաց եւ երեկոյան վերադառնան տուն եւ զբաղվեն իրենց առօրյա գործերով, իրենց ժամանցով։ Արչևում երկար, բարդ ու պատասխանատու ճանապարհ է։ Շարքային Գրիշկյանը վստահեցնում է, ջանք ու եռանդ չի խնայելու զինուժի արժանապատիվ սպա լինելու համար։ Ես ցանկանում եմ շարունակել հայրիկիս ճանապարհը եւ դառնալ սպա, որպեսզի թե իմ ծնողները, թե իմ ազգը, թե ինձ դաստիարակող սպաները ինձնով հպարտանան։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Գուրգեն ջան, բարի լույս։ Բարև Գասպարյան ջան, ո՞նց ես։ Ոչինչ։ Չեմ հարմարվում։ 2 ամսով գնում եմ գյուղ։ Մի քիչ ցրվում եմ, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Դիա, Գասպարյան ջան, այդ քեզնից չի։ Մի հատ լավ գործ գտի։ Փողը շատ գործնել նախկինից թեթև։ Տենց շատ լավ մի 2 առաջարկ արել են։ Բայց չեմ հարմարվում, 2 շաբաթից ավել չեմ դիմանում։ Քոնը բանակն է, եղբայր։
Աստված քեզ հետ։ Այսօրվա մեր դասը այնքանով է կարևոր, որ եթե տեսականը չյուրացնեք ինչպես որ հարկն է, մարտի դաշտում ունենալու եք լուրջ խնդիրներ։ Նիստի ընթացքում գործադիրի օրենսդրի իշխանությունների ներկայացուցիչների մասնակցությամբ Ուշադրություն, գրոհի առաջ։ Պարոն գնդապետ, որոշել եմ թոշակի անցնել։ Գասպարյան, ես գիտեմ, մի օր հետ ես գալու։ Փոփոխություններ են կատարվել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին ու պետական կենսաթոշակների մասին օրենքներում։ Զինված ուժեր վերադառնալու դեպքում կենսաթոշակի անցած սպաները կարող են շարունակել ծառայությունն ու պահպանել թոշակը։ Ազգային ժողովն ընդունել է օրենսդրական փաթեթը։ Օրենսդրական փաթեթի կարևորության մասին խոսել է Պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Նախագիծը նպատակ ունի պահեստազորում գտնվող մեր որակյալ ռեսուրսը ներգրավել զինված ուժերի կարևոր ուղղություններում, պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում։ Քոնը բանակն է, եղբայր։ Խնդրում եմ վերականգնել ինձ ծառայության։ Գումարտակ, հավսակ, զգաս, ողջույն ձեզ։ Այո, իմը բանակն է։ Եթերում զինուժներ, մենք ամփոփում ենք անցնող շաբաթը։ Բանակային նորություններին հետևեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինված ուժերի առօրյային վերաբերող թեմաները։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։